Армен Преслеретвакан Гордакалуциан Ереманян бестселлер Рагнагайн Нахагицна Шапат Неркацнуме Хайгерог Нарик, Ярвестакан Стахтагордуциан Ери Лава Гуинтасняга. Таснерот Хоризонакануме Эдгар Костандяни Милош Вебе. Грог драматург Миджазгайн Интеррайт Ев Европен Мрсуит Нери Хахтох, Ворпанос бестселлер Ридземран Верчин Оре Куку, Совораган Еркир Ев Альгер Керихернак, Костандяни Айс Вебе Баваганин Парстану Тагруцинуни. Веб Анцат Гнаца Турахуцин Нери Масин. Иннерот тегуме Гохар Навасардяни ушацац акнтартнер гирке. Гиркн ընկերությունից դեպի սեր տանող ճանապարհը նկարագրողի պատմություն է, որն ընթանում է աննկատ ու ամպերին հասած մաքուր սերն աննկատ էլ ավարտվում է, արդեն սառած օդում հարյուրավոր անպատասխան հարցեր, դատարկություն և ցավ թողնելով. Ութերորդ տեղում է Լիլի Մկրտչյանի թեահոլիզմը, գրքում ներկայացված 11 պատմվածքներից յուրաքանչյուրը ներկայացնում է մի հերոսի կյանքի պատմություն միջանձնային հարաբերությունների, անձնական մտորումների և ընթերցողի հետ երկխոսության միջոցով. Վանո Սիրադեղյանի երկիր Ցպահանջը և Ավետիս Հարությունյանի Գյադաների ժամանակը անփոփոխ գիրքը 7-րդ հորիզոնականում է։ Երկիր Ցպահանջում ընդգրկված են Սիրադեղյանի 3 պատմվածքները, ինչպես նաև հրապարակախոսություններ։ Վանո Սիրադեղյանի ձեռքդ ետ տար ցավի վրայից գիրքը 6-րդ տեղում է։ Գիրքն ամփոփում է տաղանդավոր արձակագրի տարբեր ժանրերի ստեղծագործությունները՝ պատմվածք, վիպակ, էսե, հրատարակված Կիրակի, ծանր լույս, շատ չհամարվի ժողովածուներում։ 5-րդ տեղում է Տաթևերի 731 օր քեզ համար վիպակը։ Վիպակը 2014 թվականին բանակ զորակոչված երիտասարդի մասին է։ Գիրքը նվիրված է սահմանին ծառայող զինվորին և նրան թիկունքում հավատով սպասող հայուհուն։ Հերոսն այն սպահին ծառայող, արդեն զորացրված, կենդանի կամ անմահացած տղաների հավաքական կերպարն է։ 4-րդ տեղում է Լևոն Նեսի Բալզակ Միշան պատմություն գիրքը։ Բալզակը խոհեմ և իմաստուն շուն է։ Անսովոր անուն է Շան համար, բայց վերջինս օժտված է անժխտելի գրական ձիրքով, իսկ փաստերի դեմ գնան անպտուղ գործ է։ Հեղինակը փորձել է մարդուն նայել կենդանու, Շան աչքերով։ 3-րդ տեղում է Գոհար Նավասարդյանի Ինձ պիոններ չնվիրես վիպակը։ Գիրքն անկեղծ սիրո պատմություն է գրված իրական ապրումների հիման վրա։ Վիպակը մի երիտասարդ զույգի մասին է, որը մի քանի անգամ հանդիպում է շատ պատահական կերպով։ Երիտասարդը սիրահարվում է առաջին իսկ հայացքից, մոռանալով, որ միշտ թերահավատորեն է վերաբերվել առանց ճանաչելու դիմացինին սիրահարվելու փաստին։ 2-րդ հորիզոնականն է զբաղեցնում Սյունե Սևադայի «Կախվածություն» գիրքը։ «Կախվածություն» պատմվածքների ժողովածուն ներառում է գրողի վերջին 3 տարվա գործերը։ Ներկայացված են կայքում հրապարակված, ամսագրերում տպագրված և այլ լեզուներով թարգմանված որոշ պատմվածքներ և անտիպ գործեր։ Առաջին տեղում է Վազգեն Սարգսյանի «Էս ինչ եք անում տղերք» պատմվածքների և հրապարակախոսության ժողովածուն։ Գրքում Սարգսյանը գրում է «Ես չեմ վախենում, ես ոչ մեկից չեմ վախենում, ես զգուշացնում եմ, պատմությունը նաև ավարտվում է ոտնահետքերով, մեր ոտնահետքերով մեր պատմությունը չպիտի ավարտվի»։